որ պայն դու Ռուսաստանի սահմանապահ զորքերին հանում ես, նույն պայն Թուրքիան ասում արա մի րոպե, ես Հայաստանի հետ հիմա սահմանները դեմիլիտացնեմ, դեմարկացնեմ։ Իրանը ասում է, եթե Հայաստանը այն ոչխարնա, որին դրել են զոհասեղանին, բախի մի մեծ կտոր ինչ չասնի։ Որ սահմանության մեջ ոստիս այդ չեզոքության վերաբերյալ կետ կլինի, երկրորդ վտանգավոր կետը, որը կարող է սահմանության մեջ մտցնել։ Հայաստանը չպիտի անդամակցի որևիցե ռազմաքաղաքական դաշինքի։ Մեր բանակի նման ՆԱՏՕ-ական ստանդարտներով բանակի վերաձևելու գործառույթը դրված է Ֆրանսիայի վրա։ Իսկ Ֆրանսիան ակտիվորեն հիմա դա անում է։ Ստամոքսով եւ ոչ ուղերով մտածող Հայաստան իմ ստատուսը տարածաշրջանում եւ աշխարհում ոչխարի կարգավիճակ է։ Թույլ տվեք արածեմ եւ երեկոյան որոճամ։ Այսինքն մենք կորցրինք մեր նշանակությունը Ռուսաստանի համար։ Չէ, մենք հիմա շատ մեծ նշանակություն ունենք։ Օրինակ, եթե ռուս-թուրքական դաշինք էր, օրինակ ինչու ռուս խաղապաները թուրք խաղապաներ չկա։ Ինչ եւ ով էր խանգամ նոյեմբերի 9-ին Լաչինի Միջանցկի հետ զուգահեռ մի կետով էր Զանգեզուրի Միջանցկի մասին կետ գրվել, եթե ռուսներին պետք էր։ Որոշ մեր իբր բարի կամեցող երկների աշկը գիտեք Հայաստանի ինչի վրա է։ Երկու բանի՝ ուրանի հանքեր ու մատենադարան։ Բանակ, սահմանադրություն, խաղաղություն։ Վերջին շրջանում ամենաշատը հենց այս բառերն են լսում իշխանությունից ու իշխանության ամենավերևում կանգնած մարդուց։ Բարև ձեզ, Արկադի Գրիգորյանն եմ, կիզակետում այսօր։ Արդյոք Հայաստանն ու սահմանադրությունն են մեղավոր, որ հարևանները մեր նկատմամբ ագրեսիվ ու թշնամաբար են տրամադրված։ Ռազմական փորձագետ Հայկ Նահապետյան, բարեկարուստ կիզակետ։ Պարոն Նահապետյան, բանակի օրը ելույթունալով Փաշինյանը մի առաջարկ արեց ու կրկնեց Ադրբեջանին. Սպառազինության վերահսկում փոխադարձ եւ մի նոր բան՝ չհարձակման մասին պայմանագիր։ Ինչ է սա նշանակում, որքանով է ռեալ, եթե հակիր ջանդադարը, սա ինչ առաջարկ է։ Ինքը երկու խորք ունի։ Աստիս չզուկության մասին է խոսում։ Եվ այդ չզուկությունը, եթե նոր սահմանադրություն պետք է ընդունվի, նոր սահմանության մեջ ոստիս այդ չեզոքության վերաբերյալ կետ կլինի, որը իր մեջ ենթադրում է, որ Հայաստանը պարտավորվում է չարձակվել որևիցե պետության, առաջին հերթին իր հարևանների, եւ այդ հարևանները եւս պարտավորվում են չեզոք պետության վրա չարձակվել։ Իրենք կպարտավորվեն։ Միջազգային տարբեր կոնվենցիաներ կա այսօր աշխարհում, կան չեզոք պետություններ, որ իրենք մասնապես մեկը Շվեցարիան, ինքը Շվեցարիայի օրինակը այդպես պատե անպատե առիթով բերում է, չհասկանալով իհարկե շատ բաներ, որտեղ ինքը տգետ է։ Գործի ուղակի իմաստով, զինական արմով, բանակ եւ այլն, ինքը տգետ է, այսինքն գիտելիք չունի կամ դիլետանտ է։ Հիմա Երբոր Կովկասում ինչ Շվեցարիա է հարցը դրան։ Ա, դե տեսնում եք, չէ, ինձ միանգամից առաջին բնական ռեակցիան է, չէ՞ լինում։ Ուրեմն, երբ որ ինքը չզուկության մասին խոսում է, կարծում եմ, սա ինքը կատարում է լուրջ պատվեր։ Իս պատվերի բուն նպատակը չզուկ երկրներում երկրորդ երկրի զինական ներկայություն երբեք պետք չլինի։ Այսինքն 102 ռազմաբազա սահմանապահ զորքեր Ռուսաստանի դաշտության ու վերջ, սահմանադրությամբ ամրագրում է։ Դուրս է դրվում։ Ահա։ Ահա, հիմա երկրորդ վտանգավոր կետը, որը կարող է սահմանության մեջ մտցնել։ Հայաստանը չպիտի անդամակցի որևիցե ռազմաքաղաքական դաշինքի։ Իսկ այսօր Հայաստանը հավաքական անտանգության պայմանագրի կազմակերպության անդամ է, իսկ հավաքական անտանգության պայմանագրի կազմակերպությունը ռազմաքաղաքական դաշինք է։ Այդ երկու կետը, երբ որ այսպես կոչված իբր նոր սահմանադրության մեջ մտցնեն, սա հավաքական արեմուտքի ծրագրերը հարավային Կովկասում առաջին փուլում կարելի է գնահատել կատարված, այսինքն Ռուսաստանի զինական ներկայությունը եւ Հայաստանի անդամակցությունը Ռուսաստանի զինական կապերով, դա դուրս է դրվում։ Կարծում եմ, այս նոր սահմանադրության կլինի, հա, մեջը երկու կետ։ Իսկ ինչու՞ չէ, երբ որ շուրջ 2 տարի քաղաքականությունը քարոզչություն է տարվում, հապկի է դիդեպ 3 հանրային ռադիոյում ձեր նշած անձը մեր խոսույթում այդ բառը արդեն մելանի մաստակ է դարձել, այդ խոսույթում ինքը նշեց, որ հապկի հետ կապված ինչ որ խնդիրներ կան, նրանք իրաց պարտականությունը չեն կատարում, մեր մնալը դրտի քննարկվի եւ այլն։ Սա ինչի համար է արվում։ Հարավային Կովկասում պետք է ռուսական զինական ներկայություն չլինի, այսինքն ՆԱՏՕ-ի զորքերը պետք է լինեն Դոնի Ռոստովի մատույցներում, այսպես սա է պատրաստվում, իսկ Հայաստանը եւ Հայաստանում Ռուսաստանի զինական ներկայությունը այդ ծրագրերին խոչընդոտ են։ Սա առաջին, երկրորդ, երբ
Հայաստանը տեսականորեն հարավկովկասյան երկու հանրապետությունների Վրաստանի եւ Ադրբեջանի հետ պատրաստվել է Ռուսաստան դեմ պատերազմի, առաջին հայացքից սա որոշակի երազական հարցն է, բայց սա խիստ առարկայական ծրագիր է։ Պետք է Հայաստանի բանակը ինտեգրված լինի ՆԱՏՕ-ի ստանդարտներին, լինի մարտավարություն, լինի տեխնիկայի սպասարկում, լինի կարծիքներ, կներեք, որ ասում չի կարելի շարունակել ունենալ հնացած ստանդարտներ եւ ռազմական գործի հնացած պատկերացումներ վրա հիմնված բանակ մեջբերում։ Դա է նշանակում։ Այո, այո։ Այսինքն ՆԱՏՕ-ի բանակ դարձնել։ Այո, ինչու։ Ինչու։ Որտեւ Վրաստանի եւ Ադրբեջանը, որոնք ՆԱՏՕ-ի ստանդարտներով են իրենց բանակը, Թուրքիան, Ադրբեջանն, իսկ Միացյալ Նահանգները Վրաստանն։ Հիմա մեզ մեր բանակի նման ՆԱՏՕ-ական ստանդարտներով բանակի վերաձևելու գործառույթը դրված է Ֆրանսիայի վրա։ Իսկ Ֆրանսիան ակտիվորեն հիմա դա անում է։ Այդ ժամանակ, երբ որ ՆԱՏՕ-ի ստանդարտներով երեք պետությունների բանակ լինի, ասենք թվակազմում 200,000, Ռուսաստանը համար դա խնդիր է հարավային ուղղությամբ եւս միջակայք։ Այսինքն դուք կարծում եք Փաշինյանը միայն հռետորաբանությամբ չէ, որ քննադատում է Հապկին ու Արևմուտքի դեպքում, ռեալ գնում է այդ ուղով։ Ինքը կոնկրետ գործնական քայլեր է անում, այսօր Ֆրանսիան կարելի ասել գաղտնի ձևով ներկայացված է Հայաստանում զինական եւ հետախուզական առումով։ Գիտեք ինչ ասում, ասում եմ, դիվեր մենք մինչեւ հիմա որ մեկ էլի բանակի օր ասած, որ այս ամբողջ ընթացքում մի գծի վրա ենք եղել, դա աղետներ բերեց մեր երկրին։ Հիմա պիտի դիվերսիֆիկացնենք, միամիտ ենք եղել, մի գծի վրա ենք մնացել։ Հիմա սա այդ դիվերսիֆիկացիան է ու ճիշտ չէ արդյոք։ Հնդկաստան, չգիտեմ, Ֆրանսիան որ բերեցի օրինակ։ Ուրեմն չեզոքության երկրորդ մոտեցումը, ես առաջին մոտեցում ասի, երկրորդ մոտեցումը, երբ ինքը իբր քաղաքակիրթ աշխարհին ասում է. Ես ոչխար եմ։ Իմ ստատուսը տարածաշրջանում եւ աշխարհում ոչխարի կարգավիճակ է։ Թույլ տվեք արածեմ եւ երեկոյան որոճամ։ Խնդրում եմ ինձ զոհասեղանին մի դրեք։ Այնուամենայնիվ ես կարամ տամ եւ կաթ եւ բուրդ։ Այսինքն ստամոքսով եւ ոչ ուղերով մտածող Հայաստան ոչխար զոհասեղանին դրվող երկիրը, ոչ թե ինքը, երկիրը, ես խոսքը դա երկիրը ինքն է ներկայացնում, անձի մասին չի։ Ինքը ասենք հետաքրքիր, ասենք գիշատիչների նկատմամբ բան չունի, այդպես բողոք չունի, թե ինչու գիշատիչը պարտադիր պիտի կենթանի որսա եւ ուտի, որտեղ գիշատիչի բնույթն է։ Օրինակ գայլը չի կարող արածել, խոտ ուտել, չգիտեմ ինչ, չէ՞, կամ այլ գիշատիչ եւ հետեւաբար իր բնույթը այդպեսին է։ Մեկ ուրիշ կենթանի, հա, որը որ ընդհանրեն գիշատիչ չի, իր ամբողջ եւ կազմվածքը եւ կառուցվածքը եւ ատամնաշարը, ժանիկների բացակայությունը եւ այլն, այդպեսին է, բայց Աստված այդ կենթաններին նաեւ փրկվելու, փախչելու, հա, առավելություններ է տվել ի համեմատ գիշատիչների, որ ոչ բոլորը այսպես ասենք, հա, դառնան որս։ Հիմա Փաշինյանը ասում է աշխարհ, քաղաքակիրթ աշխարհ, ես վստահաբար խոստանում եմ, որ ես գիշատիչ չեմ լինի։ Այ եկեք իմ զենքը, զինամթերքը ստուգեք, այս պարազինությունների վերահսկողության իմաստը դա։ Ստուգեք, ես գիշատիչ չեմ լինի։ Իմ երկիրը լինելու է որպես մի խաչմերուկ։ Չեզոք երկիրը մեծ հաշվում, նաև խաչմերուկ է, եթե երկրները անցնում են, դու զինական որույց է հայ չես ներկայացնում, հա, որույց է երկրի նկատմամբ չունես, ուրեմն նպատակներ տարածներ բերելու, հա, ինքը նաև այսպես դիսկուրսա բերել, իր սիրած խոսույթա բերել, որ Հայաստանը պետք է հրաժարվի ժամանակին եւ անկախ նույնիսկ երրորդ հանրապետության ժամանակ են մոտեցումներից, ըստ որի մենք կործված հայրենիք ունենք, պատմական հայրենիք ունենք եւ այլն եւ այլն։ Անկախության հռչակագին եւ այլն, Ալիևն էլ է ասում։ Այսինքն ինքը Ալիևին էլ ասում, որ աշխայինն էլ ասում, որ այո, ես էսպիսին եմ, իմ երկիրը էսպիսին կարա դառնա, առավ տուր անենք այնտեղ բիզնեսմեն, օրենսդիր մարմնի ղեկավար կա, չէ՞, Թուրքիայի հետ առավ տուր բան, այսպես кайֆեր, кайծեր։ Փող ամենակարևորին եկանք, պարոն Ապետյան, անգամ դա, երեք ինքնն իր խոսքում ասաց, որ սահմանության փոխելն էլ մեզ դեռ չի երաշխավորի։ Այ ձեր ասածն էլ կը երաշխավորի։ Հիմա ես ասում եմ, դարձանք քեզոք երկիր, վեր վրա ոչ ոք չի արձակվի։ Չէ, հիմա այնպես չի, մեր տարածաշրջանը գիտենք աշխարհական ուժային կենտրոնների համար կարևորագույն տարածաշրջան է։ Իսկ այստեղ Մահուկենաս պայքարա գնում ճանապարհների համար։ Ռուսաստանը ունի ռազմավարական նշանակություն ունեցող հյուսիսարավ Միջանցք, ըստ դրա իր ամբողջ տոնտեսությունը Եվրոպայից փոխել է արևելքի ուղղությամբ։ Հիմա արևելք տեղափոխվող ապրանքները, էներգակինները, տրանսպորտային միջոցները, բեռները եւ այլն, այդ բոլորը ասում եմ մի հանգուցային երկրով, Իրանով։
İran'ն է այն երկիրը, որտեղ Ռուսաստանից տեղափոխվում է եւ Իրանից դեպի Հնդկաստան, Իրանից դեպի Հարավ Պարսից ծոցի երկրներ, նույնիսկ մեծ հաշվով նաեւ արաբական աշխարհ, Աֆրիկա եւ այլ, Իրանն է։ Հիմա այսինքն մենք կորցրինք մեր նշանակությունը Ռուսաստանի համար։ Չէ, մենք հիմա շատ մեծ նշանակություն ունենք, ես դա նկատի ունեմ, որ այդ դեպքում Ռուսաստանից Իրան ի՞նչ ճանապարհներ կա գնացող։ Պարզվում է 4 ճանապարհ, որից 3-ը ցամաքային, 1-ը ծովային։ Երկու ցամաքային Ադրբեջանով է անցնում, Կաշ ճանապարհ, մեկը Հայաստանով է անցնում եւ ծովայինը Կասպից ծով, քանի որ Ռուսաստանը եւ Իրանը մեր Կասպյան երկրներ են։ Այն ծովայինը արդեն սկսել են նաեւ իրենք հիմա իրենք բոլոր ուղություններով անում են։ Մի ճանապարհը, որը որ մեզանով է, մեծ հաշվով հաշվեք փակ է, որտեւ Գորիս Կապան այդ ճակատին 21 կիլոմետրը մենք տվեցինք դյուրին կերպով Ադրբեջանին, միջպետական ճանապարհ է։ Տաթև շրջանցող չի ապահովում։ Հիմա այս անկլավները 8-ից 7-ը, եթե Տաուշում հանձնում ես, փակվում է դեպի Վրաստան գնացող կարևորագույն մի այսպես ճանապարհ, հա, եւ արևմուտքի խնդիրը ո՞րն է, որ Ռուսաստանի համար հյուսիս հարավը չաշխատի։ Եվրոպան կտրեց, գազամուղը պայթեցրեց, Եվրոպան մեծ հաշվով Ռուսաստանն է չհայտարարված պատերազմի մեջ, հավաքական արևմուտքը իդեմս ՆԱՏՕ-ի, իսկ Եվրոպայցյան անդամ շատ երկրներ, ՆԱՏՕ-ի անդամ երկրներ։ Այսինքն մեզ զոհելով դա խախանել, այդպես զգալի է։ Հիմա Փաշինյանը ասում է, ես շատ համեստ կլինեմ, անկյուն քշված գարի նման կորոճամ, իմ երկիրը որովից է խնդիր հարևանների նկատմամբ չի ունենա։ Ահա։ Հիմա նույն Ալիևը եւ Արեմուտքը ասում են, հենց Պարզամիտին նայի։ Բայց եթե դու որոճացող գարի հոգեվիճակ ունեիր եւ քո երկրի ստատուսը տանում էր դրան, բա 18 թվականին Ստեփանակերտում այդ ոնց էր թրշկոտում եւ գորգորում Արցախը Հայաստանը եւ վերջ։ Բա ասող էիր, ազնիվ էիր այն ժամանակ, ասիր, հարգելի Իլհամ Հեդարվիչ, ես գտնում եմ, որ Արցախը պատմական Ադրբեջանի պատմական տարածք է։ Իսկ դու գնում հակառակն էիր ասում։ Այսինքն Արևմուտքը եւ Ալիև հրաշալի գիտի, սա քաղաքական կապիկության գինը։ Կապիկություն անու, ինքը ընկել է եւ հիմա Արևմուտքին ասում է, չէ, ես ոչ թույլ տվեք ոտքի կանգնեմ։ Հորը սարը ոչ մի կռիվ չեմ անի, ոչ մեկից ոչ մի բան չեմ զապտի։ Մենք չենք անի, այ ամբողջ հարցը դա, մենք չենք անի, բայց մեր հետ չեն անի։ Ես ասացի, այս տարածա։ Ամենից մեկը անելու է, հա։ Այս տարածաշրջանը աշխարհական ուժային կենտրոնների ամենամեծ բախման կենտրոնն է։ Այսինքն Ադրբեջանն ու Թուրքիան, ավելի պարզ ասենք, Ադրբեջանը առաջին Թուրքիայի աջակցությամբ ինչ պայմանագիրեր ստորագրենք, սահմանադրությունը փոխենք եւ այլն, այդ ձեր ասած ամեն ինչն անենք։ Հարցակվելու է ի վերջո։ Մի օրինակ բերեմ, Ադրբեջանը եւ Թուրքիան համաձայնվեցին, որ Զանգեզուրյան Միջանսկին այլ ընտրանք ճանապարհը անցնում է Իրանով, ճիշտ է։ Ասին իրենք այլ թեման փակվում է։ Մի ամիս հետո թեման բացեցին, ասին չէ Զանգեզուրյան Միջանսկ։ Հունվարի 10-ին Ալիևը ասեց լրագրողներ այդ հանդիպման ժամանակ։ Պայմանները դրեց Միջանսկին, չես բացում, մենք էլ չենք բացում քո երկրի, մեր երկրով անցնող բոլոր ճանապարհները փակ ամնում։ Ասես չէ Ալիևը։ Այսինքն հիմա իրենց խնդիրը մեծ հաշու։ Այստեղ շահումա Թուրքիան եւ Ադրբեջանը, որ Թուրան է ստեղծում, բայց ռազմավարական առումով շահումա Մեծ Բրիտանիան։ Այստեղ Մեծ Բրիտանիան լուրջ խաղացող է, ընդ որում վերջին 200-300 տարում տարածաշրջանում հիմնական խաղացողը եւ Ռուսաստանի հակառակորդ պետությունը եղել է Մեծ Բրիտանիան։ Ինչո՞վ է շահում Թուրքիան հանելով, թե այլ։ Թուրքիան իր ձեռքին գործիք ա ելել, այսպես ասեմ։ Եվ այդ գործիքի օգտագործման լավագույն վկայությունն է, որ եղել է ռուս-թուրքական 13 մեծ պատերազմ։ Ռուսաստանը որևիցե այլ պետության հետ 13 անգամ մեծ պատերազմ չի մղել, հա, սա փաստ է։ Եվ հիմա ի պատասխան ձեր հարցին, ասենք, ինչով է Ռուսաստանին դուրս են դրում թեման փակվում է։ Եթե Մեծ Բրիտանիան այստեղ խնդիր ունի ամբողջովին Հայաստանի չգոյությամբ պայմանավորված իրավիճակ ստեղծել եւ այդ Թուրանի տեր ու տնօրեն ինքը պտիլ, ինչու, որովհետեւ Ադրբեջանում փաստացի իրականում Մեծ Բրիտանիան է իշխում եւ BP-ով, British Petroleum-ով եւ 600 տնտեսվարող սուբյեկտներով եւ հետախուզությամբ։ Թուրքիան ներկայացված է Ադրբեջանում ռազմական կոմպոնենտով, գլխավոր շտաբ, հա։ Իսկ Մեծ Բրիտանիային ձեր տալիս է, չէ՞, որ այստեղ տարածաշրջանում լինի Ադրբեջանի եւ Թուրքիայի գերիշխանությունը, առավել եւս որ Թուրքիայի նախագահը խիստ մտերիմ հարաբերություններ ունի Մեծ Բրիտանիայի ստվերային կառավարության իրական ղեկավարներից մեկի հետ, մի վեց ռազմական հետախուզության ղեկավար Ռիչարդ Մուրի հետ, որի կինը թրքուհի է, երկար ժամանակ Ռիչարդ Մուրը աշխատել է Թուրքիայում որպես դեսպան Մեծ Բրիտանիայի, ու ասում են տարբեր գնահատականներով Մուրը անցնում է կուրատորը իդեպ Էրդողանի, եւ իդեպ Ռիչարդ Մուրը այս պաշտոնը ստացավ, գիտեք երբ, 44 օրից մի ամիս 15 օր առաջ։
Եվ ակտիվորեն եկավ տարածաշրջանը։ Պարոնապես, մի հարց, ասում եք ռուս-թուրքական պատերազմ, բայց շատ փորձագետներ նաև ինչ որ արվում ակնհայտ է, այս փուլում գոնե։ Այդքան էլ այնպես չէ, որ Ռուսաստանն ու Թուրքիան թշնամի են կամ հակասություն, ասում եմ, շատ տեղերում շահերը համընկնում են հենց մեր մասով, հենց հարավային Կովկասում, այդպես է թե ոչ։ Ասենք մեր հաշվին Ռուսաստանը Թուրքիայի հետ բարեկամանում է կամ դաշին կարող են հիմնավորել այդ ասողները։ Այդ բացի բարեկամանալ բառը, հա, գիտեք ինչով դա, ասում եմ, Թուրքիան կարևոր է դարձել այն նույն ձեր ասած դեպի արևելքա Եվրոպայի այդ պատժամիջոցների եւ այլնի պատճառով։ Դա ուրեմն Թուրքիան ճիշտ է Թուրքիային, այսպես։ Եկեք մի քանի իրողություններ, պարզ, արևմուտք Ռուսաստանն այդ պատերազմի մեջ է թե չէ։ Սա որից է մեկը կարող է վիճարկել։ Երևի թե Դավիթ Շահնազարյանը։ Ես կարծում եմ, հա, որտեղ ասում եմ մտքեր իրականությունից կտրված։ Չէ, նայեր ոչ երկի, որ արևմուտքը անուղղակի պատերազմի մեջ է։ Չէ, դինի չէ, ասի այդ խաղա, իրար հետ պայմանավորված, աշխարհը բաժանում են իրար մեջ։ Ինչև է։ Հիմա պատերազմի մեջ է։ Եվ հետեաբար Ռուսաստանը ցանկացած դաշնակի ցավական արևմուտքի համար խնդրահարույց պետություն է, եթե ոչ թշնամի։ Այո։ Շատ բնական է, չէ՞։ Ահա։ Այսինքն առնվազն հավաքական արևմուտքը այդ երկրների նկատմամբ ոչ բարեկամական կեցված չէ պիտի դրսևորի։ Առնվազն դաշնակցի։ Չեմ ասում Ռուսաստանի դաշնակցի սահմաններին, եթե հնարությունը զորքեր բերի կուտակի։ Ահավասեք մեկ փաստ։ Բելարուսիայի սահմանի հիմա Լեհաստանը մի քանի հարազանը զորքա կուտակել։ Փաստ է։ Ռուսաստանը միջուկային մարտագլխիկներով հրթիռներ տեղադրեց Բելարուսում։ Ի պատասխան դրան, թեև կոդերը ռուսական զինված ուժերի, այսպես ասենք, ձեռքով է, ոչ Բելարուսի։ Բնական է, չէ՞, ինչ որ ասում, այս աքսիոմատիկ բաներ է։ Հիմա եթե ռուս-թուրքական դաշինք կա, եւ արևմուտքը տեսնում է, որ Թուրքիան, լինելով ՆԱՏՕ-ի անդամ երկիր, Ինջիրլիկում տեղադրված ամերիկյան զինված ուժերի միջուկային մարտագլխիկներ հրթիռներ խաղերա տալիս, եւ մեղմ ասած իր դաշնակցային պարտավորությունները չի կատարում, չէ՞, որտեղ Միացյալ Նահանգների Թշնամի Ռուսաստանի հետ լուրջ հարաբերությունների մեջ է, չէ՞, մտել։ Եվ նվազագույնը Թուրքիան ունենա, ասենք, պատժամիջոցների ֆոն իր վրա։ Գոնե նվազագույնը, այլ չեմ ասում, որ Թուրքիայի իշխանապողություն կազմակերպի, որտեղ իր ամենամոտ դաշնակից արևելքում ԱՄՆ-ի եւ ՆԱՏՕ-ի անդամ երկրի խաղեր տալը, շա մեղմ եմ ասում, այնրանք, ովքեր որ հիմնավորում են ռուս-թուրքական դաշին կամ բարեկամություն, չէ՞, այդպես են, չէ՞, գնահատում։ Դե հիմա դրանից հետո շատ դրամաբանական, որ Միացյալ Նահանգներին ինչ տեանի։ Թուրքիայի հարցերը իշխանությունների հարցերը լուծի, չէ՞։ Կարող է, ասում են, Էրդողան ասում են, այն խաղացողը չէ, պարոն Պետրյան։ Լավ, լավ, եկեք լուրջնայինք, հա, ամեն ինչ։ Եվ հիմա պարզվում է, ոչ ավել, ոչ պակաս, Թուրքիայի ղեկավարության նման կեցվածքինի պատասխան Միացյալ Նահանգներին չի անում։ Բոնուս է տալիս Թուրքիային։ Ասում է, Էրդողան ջան, դու լավ ես գործանում, բոլոր այդ հիմարների ուղեղները շատ լավ լվանում ես։ Օրինակ, եւ 16-րդ տվեց։ Տվեց։ Վերջերս տվեց, չէ՞, երկար ժամանակ Թուրքիան ուզում էր։ Ասում են Շվեդիայի բան է փոխվել։ Հա, բայց տվեց, չէ՞։ Տվեց, այո։ Կարելի ասել, ասի դու ես քեզ բանից ՆԱՏՕ-ից անում քցում։ Բանը, բայց մի թեզել կա էլ դրա շարունակությունը խնդրան անդրադառնանք։ Ասում են պարզ եղել է, պարզ առևտուր կոչենք դա, քաղաքական առևտուր, դեռ 44 օրյա ժամանակ։ Ես քեզ չեմ խանգարում Ուկրաինայում, չեմ միանում պատժամիջոցներ եւ այլն Թուրքիան Ռուսաստանին։ Ռուսաստանն էլ ասում է Թուրքիա, ես քեզ ու Ադրբեջանին չեմ խանգարում, ստեղ ձեր են երազած պլանն իրագործեք։ Համատեղ տեսեք իրար հետ կենտրոն կդնենք բան Աղդամում։ Հերթական հիմարությունն է, ասում ինչու։ Որտեվ Թուրքիան առաջին գործարանը, որը Ուկրաինայում տեղադրվեց, Բայրակթարների, այդ հաստատ Հայաստանը չէր տեղադրում, չէ՞, Թուրքիան էր։ Այդ հիմնավորում բերողները ասում են, որ Թուրքիան չեզոք կմնա, Ուկրաինային չի օգնի, չէ՞։ Իսկ դուք տեղյակ եք, որ Թուրքիան եւ Ադրբեջանը ռազմական առումով ինչ լրջագույն համագործակցություն ունեն կոնկրետ Ուկրաինայի հետ։ Բայրակթարները երկու գործան են դրել։ Առաջին Բայրակթարները հազարավոր օրինակներով Թուրքիայից գնացել էին Ուկրաինա, որտեղ ուկրաինական բանակը պատերազմի առաջին, ասենք, առնվազն մի 6-8 ամիս բական լուրջ այսպես դիմադրություն կամ հաջողություններ ուներ։ Այդ նաև երկնքում էր։ Ռուսների դեպ այդ բաները չունեին, անօթաչուները չունեին, եւ ռուսներին գիտեք ով օգնեց ունենալու հետո իրենք իրենց մոտ կատարագործի Իրանը։ Իրանական անօթաչուները ուկրաինական երկնքում պայքարում են թուրքական անօթաչուների հետ։ Այդ Թուրքիան էլ չէ տվել։ Այսինքն եթե որիցը մեկը հիմա հիմնավորումա, որ իբր Թուրքիան չզոքա Ուկրաինային ոչինչ բան չանում, դա մա ռուս-թուրքական դաշին կառնվածն հիմարություն է։ Լավ, ձեզ երկրորդ հարցը կտան այդ պարագայում, ինչու ռուսներն ու թուրքերը Աղդամում ստեղծեցին այդ հայտնի կենտրոնը մոնիտորինգային, 1-2, ինչու են ռուս խաղապահները դեռ հանգիստ մնում Արցախում, երբ որ այնտեղ մեկ հայ չկա, եւ այսպես շարունակ, ասում են դա էլ է գործարքի։ Տեսեք, հայերը չկան, իրենք այստեղ են։ Լավ, ռուս-թուրքական, Ռուսաստանի եւ Թուրքիայի զինված ուժերի ներկայացուցիչները Աղդամ։
Հիմա եկեք այսպես նայենք, նոյեմբերին փաստաթուղթը, այդ փաստաթղթով ռուս խաղապահների վրա ինչ գործարութել դրվում, օրինակ շատերը ասում են ինչու ռուս խաղապաները հայերը ձենք ձերքին չկրվեցին թուրքական բանակի դեմ, մանդատ չունեին, առնվազն չունեին, առնվազն խաղապահ ինքը միջնորդ կողմ չի կարող ներ կողմնակալ, հա, բայց հրադադարի ռեժիմի, իսկ այդ հրադադարի ռեժիմը չի հաստատվել, ռեժիմի վերահսկողության խնդիր կար, այո, այ ռուսական կողմը ասեց ես վերահսկում եմ, ադրբեջանական կողմը ասեց վերահսկողություն հոզոր չի, վերահսկողություն, այսինքն գրասենյակային աշխատանք, որը ստանում է տեղեկություններ, մշակումա եւ փոխանցումա ռազմական իրենց ղեկավարությանը, ադրբեջանը պարտադրեց, ասեց, պահանջ դրեց, որ Թուրքիան եւս ներկայացած լինի, այդ ինչ ռուս-թուրքական հետ իշ կապ ունի, օրինակ եթե ռուս-թուրքական դաշինք էր, օրինակ ինչու ռուս խաղապաները թուրքական թուրք խաղապաներ չկան, հա, եթե դաշինք հա թող իրանք էլ գան, տրիվիալ բաներ եմ ասում, կամ եթե ռուս-թուրքական դաշինք հա եւ ձեր տաղավարությունը նաեւ հնչի մի քանի այսպես կարկառուն փորձագետների կողմից, որ այդ միջանցքը Զանգեզուրյան պետքա ռուսներին եւ թուրքերին, ես էլ ասում եղբայր, եթե ռուսներին եւ թուրքերին պետքա, նո ադրբեջանցներ այսպես ասեն, ապա ինչ եւ ով էր խանգարում նոյեմբերին Լաչինի միջանցքի հետ զուգահեռ մի կետով էր Զանգեզուրի միջանցքի մասին կետ գրվել, եթե ռուսներին պետք էր, ադրբեջանցներին իհարկե պետք ու պետքա, ապա ինչ Փաշինյանի կողմեր բունկերում այլալված հոգեվիճակով այդ կետը ջնջել, ասում եք գրածը անունը գրած չի, գրածը բացել հաղորդակցության ուղիները անխոչնդոտ բառը կամ մեջը ու պլյուս պետք է վերահսկի ռուսական ՖՍԲ-ն, ահա եւ դες Ռուսաստանի շահը, ուրեմն այդ անխոչնդոտ բառի վերաբերյալ մի որակում տվեց միայն Հրանտ Բագրատյանը, որին հետո երկրորդեցի, անխոչնդոտ գիտեք ինչ նշանակում, եթե պետք լինի միջանցք, օրինակ երբ որ ես ասեմ դες միջանցք, այլ թեմայով դուք հասկանաք անխոչնդոտ, չեք հասկանա, չէ, միջանցքը այլ բան է, անխոչնդոտ այլ բան է, անխոչնդոտ իմաստը հետևյալն է, դա չի նշանակում կներեք առանց մաքսայինի, առանց եւ այլն, մտի ու դուրս արի, անխոչնդոտ հիմա ասեմ ինչ, ուրեմն միջանցքը ինքը նշանակում է, որ որովիցե պետական հաստատություն սահմանին չի աշխատել, ոչ մաքսայինը, ոչ անձնագրայինը, ուրեմն հա ինչպես ասում են պրախադնոյ դվոր, հա միջանցք դասական ձևակերպ, միջանցքը արտատարածքային աշխարհում այդպես է, այդպես է, օքեյ, հիմա ինչ են նշանակում անխոչնդոտ, որ տեսականորեն ճանապարհները, կոմունիկացիաները բացվել են, հիմա Ադրբեջանից դեպի Նախիջևան մեքենաներ են գնում, դեպ սկզբից բնականաբար մի մեքենա չէ, ամենայն հավանականությամբ շարացյուն կլինի, իհարկե այդ շարացյունը որ պահին Ադրբեջանից մտավ Հայաստանի տարածք, ստուգվեց համապատասխան կարուսների կողմից, այսինքն միջանցի ճանապարհը, եւ որ պահին ստուգվելուց հետո մինչեւ Նախիջևան նախ իրեն ուղեկցում են մեր համապատասխան կարուսները, հաշվի առնելով որ բնակավայրերով անցնում, հաշվի որ այդ բնակավայրում ապրում մարդիկ, որոնց զավակները ասենք կարող գերեվարվածներ, անվտանգության նկատառումից ելնելով, ուրեմն իրենց որույթը մեկը, ոչ պետ ավտոտեսչություն, ոչ ԱԱՑ-ը, որույթ է կարույց այդ ամբողջ ընթացքում իրանք չունի կանգնացնել, ա դա է անխոչնդոտը, անխոչնդոտ, այսինքն ընթացքին չէ խոչնդոտը, շատ տրիվիալ է, չէ, ոչ թե մուտքին ու երկին, ընթացքին, հա ընթացքին եւ ընթացքի վերահսկողությունն է դրվում Ռուսաստանի ամտանգային դաշտային ծառայության սահմանապահ զորքերի վրա, վերահսկողությունը ճանապարհում անցնելուց, ոչ թե ուղեկցել է, նայել է, այսինքն նայ ուղեկցել է, ինքը կարող է եւ ուղեկցի, եթե ինչպես մեզ Լաչինով, օրինակ ռուսները օպերատիվ տվյալներ ունեն, որ կարող է այսինչ գյուղի մոտ այդ շարասան վրա հարցակում լինի, տեսականորեն հայկական կողմից զգուշացնում են, բայց հաշվառնելով որ ինքը պատասխանություն է կրում նոյեմբերին փաստաթղթի 3-րդ կետով, ինքը վստահաբար իր մեքենաները կարող է իր օպերատիվ խմբերը դնել, որտեղ վերահսկողություն, անվտանգային վերահսկողություն, ճանապարհում ընթացքի վերահսկողություն իր վրա, իսկ անվտանգության ապավու նոյեմբերին փաստաթղթը դրված է Հայաստանի վրա, անվտանգությունը Հայաստանը, անխոչնդոտ բառը նորից եմ կրկնում, դա միջանցք է, բացառապես կապ չունի, բայց եկեք ընդունենք որ անգամ մեկ օտար երկրի, թեկուզ Ռուսաստանի զինվորականի ներկայությունը ուղեկցումը մեր Հայաստանի ճանապարհին, դա արդեն ինքնիշխանության որոշակի կորուստ է, ճիշտ է թե ոչ, այդ դեպքում դուք ասեք ինչ բան է ինքնիշխանությունը, Հայաստանը պետք է վերահսկի ամբողջը, այդ ճանապարհն էլ ինչպես վերահսկում է Հայաստան Վրաստան ճանապարհը, Երևան Գյումրի ճանապարհը, ասեմ ձեզ, հիմա այս ամեն ինչ այդ խոսույթը իշխանությունները առաջ ներթին Արմեն Գրիգորյան անվտանգության խորհրդի կարգով, ասեն արևմուտքն այնպես է ուզում, իդեպ հիմա իրենք ինչ են ուզում, ես նորից եմ ասում, հավաքական արևմուտքի մենք ելման կետ մեր խոսակցության չէ սկզբից դրեցին, հավաքական արևմուտքի համար Հայաստանում ռուսական ռազմական ներկայություն դի չունի, սա որոշված է եւ այս իշխանությունները լծված են այդ գործին, հիմա երբ որ Ռուսաստանի ամտանգային դաշտային ծառայության սահմանապահ զորքերը այդ կոմունիկացիաներով վերահսկողությունը իրականացնում, ուսադիր կրողներ են, չէ՞,
Այսինքն երբ որ դու ասում ես նոյեմբերի 9-ին չկա տենց կետ։ Դու պատկերացնու ես Փաշինյանը ասում է, արտգործ նախարարը ասում է Հայաստանի անտանցա խորտի քարտուղար ասում է քաղ վարչության քաղ պայմանագրի վարչության փոխ նախագահ Պիպոյան թե Պապոյան Պապոյան նա ասում է բայց նոյեմբերի 9-ին կա չէ գրածա այսինքն կեղծում են չէ ինչու են կեղծում ինչու են կո հետո էլ վերջում որ դե ակնայտա չէ որ կեղծում են ստորագրել են եւ զսճացան են ասում է չէ նոյեմբերի 9-ը չի գործում այդ նույն Պապոյան ասում էր նոյեմբերի 9-ը վիժեցել է Ռուսաստան եւ Ադրբեջանը Դասում մենք այդ կետի վրա են սեղմում, բան չի մեր գերիներին, չեն տալիս եւ այլն։ Բանա, իսկ դու գերիների հետ կապված քանի բանակցություններ ինչ արծես բարձացրել։ Օրինակ ես հարց եմ բարձրացնում, մի հատ թող թվարկի Փաշինյանը 44 օրից հետո, նոյեմբերի 9-ից հետո գերիների վերաբերյալ Բրյուսելում, Վաշինգտոնում եւ Մոսկվայում եւ Սոչիում հանդիպումներ արեցել, քանի անգամ է գերիների հարցը բարձրացրել։ Օրինակ, եւ պայման դրել է, եթե գերիները չեք տալիս, ես բանակցություններ չեմ բարում։ Իմ համար էս առաջնային Պայման չի դրվում։ Դե ուրեմն դուրը բերաները ջուր առնեն, վերընկնեն տեղները։ Հիմա ես շարունակում եմ։ Եվ ըստ այդ ամ այստեղից հետևություն։ Երբ որ դու սահմանապահ զորքերին եւ 102 բազան հանում ես, այն ինչ որ արեմուտքին պետք է։ Հիմա ինչ պետք է արվի։ Դու պատկերացնում ես ինչ, ինչպես ասում են իրավիճակի մեջ Հայաստան հայտնում։ Հայաստան դուք տեղակ եք, որ Թուրքիայի եւ Իրան հետ դելիմիտացված, դեմարկացված սահմաններ չունի։ Մեր խորթային միջան սահմաններն են։ Ինչ որ կա։ Որ պայն դու Ռուսաստանի սահմանապահ զորքերին հանում ես, սահմանության այդ կետով չզոկության կետով։ Գիտեք ինչա ստացվում։ Նույն պայն Թուրքիան ասում է՝ մի րոպե, ես Հայաստանի հետ հիմա սահմանները դեմիլիտացնեմ, դեմարկացնեմ։ Ինչով միջազգային փաստաթղթերով պայմանագրերով։ Իրանը ասում է, եթե Հայաստանը այն ոչխարնա, որին դրել են զոհասեղանին, բախի մի մեծ կտոր ինչ չասնի։ Երկուսն էլ տարածքային հարցեր կբարձրացնեն։ Իսկ ինչու՞ չէ։ Ինչու՞ չէ, որտեղ սահմանները Հայաստանի Թուրքիայի, Հայաստանի Եվ Իրանի միջև սահմանները չեն դելիմիտացվել, դեմարկացվել։ Չկա նման բան։ Խորհրդային միության ժամանակ սահմաններն են, չէ՞։ Էդպես է, չէ՞։ Եվ որը պահում է իդեպ ռուսական զինվորը, ռուսը պահում է ռուս սահմանապահ, որ պահին սահմանապահ դուրս է գալիս, Թուրքիան պահանջներ ներկայացնել, կասկած չունենակ։ Պարոն Ապետյան, այդ դեպքում Որքանով է էֆեկտիվ։ Տեսեք, շատ փորձագետներ կան, որ ասում են կոնկրետ Գյումրու բազայի մասին է խոսքը։ Ասում եմ, Գյումրու բազայի դերը մենք մեր հասարակությունը, եւ այլն մի քիչ գերագնահատում ենք քարնակի առումով, լոգիստիկայի, չէ՞, անընդհատ թարմացի պաշարի, եթե աստված միառասը հարցակում լինի եւ այլն։ Այդ ուժը չունի, որ նա զսպի Թուրքիան, եթե Թուրքիան հանկարծ մի օր իրոք որոշի հարցակել, անգամ ռուսների ներկայության պարագայում։ Դե տասողները ինչ են մասնագիտությամբ, ինձ հետաքրքիր է։ Նաև կան այդպես կոչում են իրենք իրենց ռազմական գործիչներ։ Դե կոչել ես ասենք բանակում չծարած մարդ եմ, գիտեմ, որը հիմա ռազմական փորձագետ է ներկայացում։ Ուրեմն որպեսի իրենք հասկանան Գյումրու գործառույթ բազայի, հա, իրենք ոչ միայն բաց, այլև փակ տեղեկատվության հա պիտի տիրապետեն, վստահաբար եմ ասում, որտեվ Գյումրու գործառույթը ռազմաբազայի, որը հարավային ռազմական օկրուգի ռազմական միավոր է։ Դու առնվազն դիմանաս հարավային ռազմական օկրուգի խնդիրները, որը բոլորը բաց չի։ Լավ, ասում եմ, պաշարները ավարտեց, որտեղից են վերել, որ ճանապարհով են վերելու։ Հիմա այդ ասողներին, այս ասողներին գիտեք ինչ հակադարձել, որտեղ տգետ են։ Այդ Փաշինյանը բառացի տգետ, եւ որը պրոֆեսիոնալ բանակա գովերքու։ Հələ մյա տիրան հարցեք, դուք սիրողական բանակի գերագույն հրամանատարեք պատերազմի ժամանակ։ Ինչ բանա պրոֆեսիոնալ բանակ։ Հիմա այս պահին անպայման կարադառնա, որտեղ արդեն բավ է, եւ սա վերաբերյալ խոսում են նաեւ բանը ուսադիր կրողներ, եւ չհասկանալով տարական բաներ։ Հիմա մենք ունենք միջազգային մի պարտավորություն կոնվենցիա, ոչ միայն մենք, նաեւ Ադրբեջանը, հա, այդ սովորական սպառազինությունների հետ կապված, որտեղ քո բնակության թվականակով է որոշում քո ուրեմն զինված ուժերի թվականակը 1%։ Մենք 2.8 ենք միլիոն բնակիչ, մեր բանակը ոնց որ թե շատ էր, հա, մի 2-3 անգամ։ Հիմա հարց, այդ բանակի զենք զինամթերքը ով էր տալիս։ Ուրեմն դες վստահաբար եմ ասում, այդ կոնվենցիան հենց այնպես չի արվում։ Կոնվենցիան վերահսկողության գործիք է։ Այսինքն, երբ որ քո երկնքով Իգնատիրով կամ ցամաքայինով դու գնում ես, թե ինչ բերա մտնում, հա, ֆիքս մասն Վրաստանից դիմատի, չէ՞, ոչ Իրանից, ոչ Թուրքիայից, Վրաստանից։ Վրաստանում մեծ հաշվում Միացյալ Նահանգների ծառայությունները եւ այդ միջազգային կոնվենցիայի հետամուտ մասնագետներ են դեղել։ Դու գրում ես, չէ, այսքան տանկ, այսքան հրանոթ Ռուսաստանից առել եմ։ Մեկ էլ պարզվում է իրանց մոտ թվականակով, ասենք 2 անգամ ավել, ասում են, չհասկացա։ Դու խախտում ես այս կոնվենցիան։ 2-ը, ասենք 28000 զորքին, ասենք չի հասնում 300 տանկ։
Հասկանում եք, բայց այդ տանկերը, այդ հրանոթները, սովորական ավտոմատները, հրետանին, հակահրթիռային միջոցները, հոգ միջոցները, այդ ո՞նց է մտնում։ Օրինակ ձեր մտքով չի անցել, Փաշինյանը այս տարական բաները, երբ որ իրան նշանակեցին վարչապետ, այս տարական բաները չգիտեր, ասեմ ձեզ։ Չգիտեր, որ երբ որ 28 հազարոց բանակը 2-3 անգամ ավել է, այդ բանակի վրա ծախսեր է արվում, չէ՞։ Ուրեմն առաջին խնդիրը ծախսն է, բա գումարը որտեղից։ Հարց։ Երկրորդ, դա հետո, այդ հետո։ Դա եթերեն խոսակցություն չի։ Եվ երկրորդ, բա այդ գումարը որ կա, զենք, որ առնում է Ռուսաստանից, ո՞նց է բերվում։ Հետաքրքիր է, այդ կոնվենցիան հաստատ արգելելու է, որ Հայաստանը ունենա։ Ո՞նց է բերվում։ Ձեր մտքով անցել, հա։ Այսինքն, չգիտեմ, հետևությունները ձեզ եմ։ Դու ենթադրում բազայով։ Բա բազան զորավարությունն անում, չէ՞։ Ամիս երկու անգամ, ինչքան զենք զինամթերք է օգտագործում, կրակում է։ Բա, այսինքն բազան ոչ մենք իրենով ֆունկցիոնալ նշանակություն, այլև հայկական զորքի Հայաստանի։ Դա խոսում է, ասում առնվազն տգետ է, որ այդ բաները չգիտի, հիմա ամենից չի որ բացում ես։ Հասկացա։ Ավարտենք Էրեկ Փաշինյանն ու Ալիևը գրեթե սինխրոն մեկ օրվա տարբերությամբ հայտարարություն արեցին։ Փաշինյանն ասաց, որ սահմանության հանրաքվեն դա մեզ ոչ պետական ժողովրդից դարձնում է պետական ժողովուրդ։ Այսինքն ինչեվա մենք ոչ պետական մտածելակերպ այդպես է դուրս գալ ունեցել։ Ալիևն էլ ուղիղ արդեն հայտարարեց, ինչեվ հիմա չէ բոլոր ենթադրում էին։ Ասաց, որ սահմանադրության փոփոխությունները եթե Հայաստանում կատարվեն, անպայման կլինի խաղաղություն, եւ ես դրական եմ գնահատում Հայաստանում սկսած քննարկումները, հնարավորություններ են ստեղծվել։ Այս մասը ինչ է նշանակում։ Երկուստեք արդեն համաձայնություն կա, ինչն են ուզում սահմանությունը փոխել, եւ արդյոք այդ համաձայնությունը այնքան երկացիա է, որ փոխելու դեպքում վերջ, մենք էլ, չէ՞, Ադրբեջանը չի հարցակվի եւ կունենան խաղաղություն։ Քանի որ Փաշինյանի կառավարչական գիտելիքները առավելագույն հանրագիտաներից է գոյանում, ես մի խորհուրդ կտամ։ Վիկիպեդիայով նայի ժողովրդի եւ ազգի տարբերությունը։ Ինքը խառնում է, ասելով, որ էթնոմշակութային կրողը ազգն է, իսկ ժողովուրդը պետականություն ստեղծող միավորն է։ Ինքը լրիվ հակառակն է։ Հայրենիք պետություն։ Էթնոմշակութայինը դա ժողովուրդն է, անհիշելի ժամանակներից, երբ որ սկսեցին պետական կազմավորումներ, ազգ գոյացավ։ Ազգը քաղաքական է։ Օրինակ էս առաջին իր բաց թողումը, երկրորդ բաց թողումը այդ նույն հաղորդման ժամանակ, երբ որ ասում է, ուրեմն բան, պրոֆեսիոնալ բանակ ենք ստեղծում։ Փաշինյան Նիկոլ, քանցս ասել եմ, այդ ականջների տող արեք, քո կողքի խորհրդականները, գլխավոր շտաբի պետ, Պապիկյան Սուրեն անգրագետ է, այդ նորմալ է, բայց գլխավոր շտաբ պետ ունես, պրոֆեսիոնալ բանակ գոյություն չունի։ Կա բանակի 3 տեսակ, զորակոչային, որտեղ երկրի քաղաքացիները ստանդարտական պարտքեր կատարում, զորակոչվում են։ Երկրորդ, պայմանագրային, որտեղ երկրի քաղաքացին մասնագիտությամբ սովորում է, զինվորական է դառնում, պայմանագիրակնքում, պաշտպանության նախարարության հետ զորակոչվում է, այսինքն զորակոչ չկա, մարդը գնում է աշխատանքի, ծառայություն չի։ Եվ երրորդը վարձու, այս երեքն էլ պրոֆեսիոնալ են։ Հիմա այս անգրագետին ես բազմիցս ասել եմ, չկա պրոֆեսիոնալ բանակ, ինքը ուզում է ստեղծի պայմանագրային բանակ, պայմանագրային բառը չի ասում։ Մեր մոտ դրա խառնուր թեմա չէ, պայմանագրային զորակոչային։ Բայց հիմնականում, այո, օրինակ Իսրայելը եւ հրեաները աշխարհում բավական ազդեցիկ լուրջ կապիտալի տեր են։ Այդ Իսրայելը միջև մախի է զորակոչային։ Իհարկե ունենալով պայմանագրային միավորներ։ Ինչու՞, ընդհուպ կանայք։ Չեն հասկանում, որևէ ավելի արդյունավետ է կռվում այդ մարդը։ Ուրեմն ասեմ ձեզ, երբ որ տալիս ես ճիշտ մոտիվացիա, հա, 18-20 տարեկանի քաջությունը սարերած ընկի վերո։ Եթե տալիս ես ճիշտ մոտիվացիա եւ ճիշտ հրամանատարություն, ասեմ ձեզ, քանտասն 40 տարեկան ընտանիք եւ երեխաներ ունեցող, որը մտածում է երեխային կկորցնեմ, աշխատանք կկորցնենք եւ այլն, հասկանում եք, օրինակ ես ինչ որ իմ տարիքի մարդ, իսկ այ ինչ կասեմ, այս որ խաղաղություն, սահմանադրություն եւ այլն, դրա մասին Ալիև, այդ որ փոխեցինք, չի լինի, ինչպես Ալիևն է ասում, թող փոխեն, խաղաղությունը կլինի, փոխել ենք, ենթադրենք, ուրեմն այդ փոխել ինչ է սպառնում, եթե փոխենք, խաղաղություն կլինի։ Կարդացեք Թումանյանը, որը որպես խորքային շատ ինքը առաջնորդին մտածող փիլիսոփ է եւ խիստ քրիստոնյա գրող, իր հիմքում ամբողջ ստեղծագործությունների հիմքում ուրեմն աստվածաշունչն է, այդ կկվի պատմություն, երբ որ ձագերը տանում են, հա, ինքը առարկապես այդ ձագ ասելով մեր հայրենիքի մասերի մասն է խոսում, եւ իր գրած իմաստը երկրի կառավարչին է ասում, երբ որ թշնամին, որը մի պաքեզանից ուժեղ է եւ հավակնում է քո ծակերին տանելու, այսինքն քո հայնիկի մասեր, դու մեկը տվեցիր, երկուսն ա ուզելու,
Եվ այդ ժամանակ այն ինչ որ ինքը գրել դա հիմնականում վերաբերում էր թուրքական աշխարհին։ Այնպես որ թող Կարթա Թումանյան, հա, նորից եմ ասում։ Եվ ըստ իս Ադրբեջանը խնդիր ունի ամբողջ Հայաստանը, ամբողջ Հայաստանը։ Ինչու՞։ Որտեղ դա ձեռք տալիս է Թուրքիային, ձեռք տալիս մեծ Բրիտանիային։ Ինչ էլ փոխենք, հա, պարոն Ապետյան, ինչ էլ անենք, սահմանադրությունը փոխենք, լրիվ նորը գրենք, ոչինչ չի կանխի։ Օրինակ ինչ հետաքրքիր, Օսմանյան կայսրությունը կամ Ադրբեջանը բանը ինչ սկզբունքով են կայացել։ Օրինակ Ալթայից, հա, Խաշնարած Քոշվոր ցեղերը այսօր երկիր մորակի Խաշմերուկի տերն են դարձել։ Օրինակ իրանց հետաքրքիր հայերը, հույները, Պարսիկները, սերբերը, բուլղարները նվեր են տվել այս տարածքները։ Հետաքրքիր է, էլի։ Բյուզանդական կայսրությունը, որ կործանվեց, ինչպես եղավ, հա, նվեր տվեցին թուրքերին, չէ, չէ։ Հիմա եւ դա շատ բնական է։ Այսինքն գիտեք ինչ, աշխարհը մեծ հաշվով պետությունների հարաբերությունները, գիշատիչների հարաբերությունները։ Այսինքն մեկը եթե դիմացինի մեջ տեսնում է թուլություն, որտեղ կարա որսա եւ ոչնչացնի, ինքը որսում ոչնչացնում է։ Ուրեմն սա գիշատիչների մոտեցումն է եւ որի սկզբունքն է իդեպ կառավարման բաժանիր ճշնամացրու որ տիրես։ Ահա։ Բայց կա երկրորդ մոտեցումը, իդեպ ասեմ ձեզ։ Երկրորդ մոտեցումը ռուսական մոտեցումն է, որը ինչ ասում։ Ասում ես գիշատիչ չէ։ Ասենք, բայց կենթանի է, որը կարա գիշատիչին հաղթի։ Ասենք, բանեմ, բիզոն եմ կամ ցուլ եմ, հələ թող փորձեն իմ կոտոշների վրա պարել տանգո։ Ես իմ տարածք ունեմ, պահում եմ, կամ լավ արջեմ հիմնականում Ռուսաստանին արջի հոմանիշին, հա։ Իդեպ ասեմ, հետաքրքիր է, Միացյալ Նահանգների տոտեմ կենթանի որն է, արծիվը, չէ՞, արծիվը, որը տարածություններ է անցնում։ Այսինքն կապ չունի արծվի համար, այսօր ստեղա, վաղը չեմ իստեղ, լրիվ ուրիշ տեղա, կարևորը իր համար որսն է, չէ՞, հետաքրքիր է։ Իսկ արջը, որտեղ որ մնում է, ասենք, հյուսային բևեռի արջը երբեք չի գա Սիբիրի կողմերը, կամ Սիբիրի արջը, այսինքն իրանք նստակյաց են իրանց տարածքում։ Այս արջն էլ ասում է, ես իմ տարածք ունեմ գծած, ով ուզում է պաշտպանվի, ես խնդիր չունեմ ոչնչացնելու։ Ահավասեք, եթե ոչնչացողները Ռուսաստանի տարածքում այդ մի քանի 100 ազգ ու ազգություն իրաց մշակույթը լեզուն մինչև այսօր պահպանել են, այնույն էստոնացիները, որ Ռուսաստանի վրա վայրաճում են, անգամ թող գոնե երախտա մոր չլնեն, գիր ու գրականությունը ամբողջովին ռուսներն են տվել, գիր չեն ունեցել էստոնացիները։ Ասած ես ինչ, Ռուսաստանը ասում է, ես մի հատ մեզ տարածքի վրա տեր ու տրորություն ունեմ, ուշից ինձ պետք չէ, ես ինչ որ ես ունեմ հերիքա, ով ուզում է գա իմ տանիքի տակ մտնի, լեզուն էլ կունենա, մշակույթն էլ կունենա, ավասիկ կառավարիչ էլ կարանի, ցարական Ռուսաստանի խորհրդային միության եւ ներկայիս Ռուսաստանի, երբ որ նայում ես ղեկավար կազմը, ռուսները քեսից քիչ են, իդեպ ասեմ ձեզ։ Սա ինչու մասն է խոսում, որ Ռուսաստանը իր հիմքում համակեցության օրենքներն է դնում, ասում է ես բոլոր ազգություններին օգնեմ, իրանց լավագույնները գան իմ մոտ թակավոր լինեն, եթե կարող են թակավորել, եւ ես հզոր լինեմ։ Անգլոսաքսոնական մոդելը լրիվ այլ է, իրենց համար վիրավորականը հայերեն ասած զապադլոյա, որ այլ ազգության ներկայացուցիչը երբևիցե գա իր երկրում թակավոր լինի։ Իդեպ ասեմ, օրինակ Մեծ Բրիտանիայի օրինակ, երկու անձ է, որ այդ երկրում վարչապետ է եղել, մեկը հատուկ վերեցին Դիզրայելին 90-ականների վերջին, 20-րդ դարի սկզբին, դա կոնկրետ հրեական լոբինգի խնդիր կար, Օսմանյան կայսրություն պայթեցնելու եւ այլն։ Եվ ես վերջերս մի խեղկատակ սունակի, բայց օրինակ Գերմանիայում կարող եք վերել մի օրինակ, որ այլ ազգին այդ երկրի ղեկավարն է, կամ եվրոպական անգլոսաքսոնական աշխարհի որոշի է, ինչու՞, որովհետեւ իրանց մոտ ֆյոդալի եւ ճորտի հոգեբանություն։ Եթե ես ֆյոդալ եմ, ո՞նց կարա ճորտը գա իմ տեղը նստի, ասողը ես եմ։ Հիմա մենք գնանք արջի կողմ, ավարտենք դրանով։ Հիմա մենք այդ բոլորի արանքում ենք, ձեր նշած այդ պատկերավոր կենթանիների, հիմա մեր ապագան էլի արջի։ Եթե երկիրը ոչխարի վիճակում է, իսկ իրականում փաստացի է սա, ավել բաներ չխոսանք, ով է պաշտպանելու, գայլը ուտելու է։ Ես դրա համար եմ ասում, ռուսականը արերևույթ սիմվոլիզմը արջին է տանում, բայց ինքը այդ հոգեբանությամբ չի, ինքը այդ հոգեբանությամբ չի, որտեղ ինքը ժողովուրդներ չի ոչնչացրի, իր տարածքում ինչ ժողովուրդ եղել է 400 500 700 տարի, մինչև հիմական, չէ՞, հիմա գնացեք Ամերիկա մայրցամաք, քանի ազտեկներից ու մայաներից ինչ են մնացել, կամ աֆրիկական մայրցամաք գնացեք, անգլոսաքսերը Աֆրիկայում իշխում էին, ի՞նչ մնացին, գնացեք Ավստրալիա, ի՞նչ է մնացել բնիկներից, ոչինչ չէ, ոչնչացրել են։ Շատ բնական է, եթե մի հզոր ազգ
կարողանում է համակեցության օրենքներ ստեղծել։ Իսկ անգլոսաքսոնական աշխարհը ոչ թե համակեցության, այլ նվաճելու սկզբունք է դնում։ Ինձ մեկ-մեկ որ հարցում են, ո՞նց իմանանք ով է նվաճող, ասում գնացեք այդ երկրների պատմության թանգարանը, գնացեք Լուվր նայեք, գնացեք Լոնդոնի, գնացեք Վաշինգտոնի, Նյու Յորքի թանգարաններ նայեք, թե այդ երկրները հարյուրավոր տարիներ տարբեր ժողովուրդներ ո՞նց են թալանել։ Ի դեպ ասեմ մի շատ կարևոր բան, Ուկրաինայից ես վերջերս սրբություններ, ռուս ուղափար եկեղեցու սրբությունները, ֆրանսացիների պորնոգրաֆիան չափը նայեք, տարին լուրում ցուցադրում են, ասում են մերն է։ Հիմա ռուսական տանկերը որ մտնեն Փարիզ, իրանց ունեցածը հետ բեն, ի դեպ գիտեք չէ՞ օրենք ընդունվել, 500 տարվա կտրվածքով Ռուսաստանից ինչ ապօրինի տալ են, լինի ցարական, լինի սովետական, լինի ներկայիս հետ են բերելու, եթե չբերեն տանկերով են հետ բերելու։ Ի դեպ ասեմ, որոշ մեր իբր բարի կամեցող երկների աշկը գիտեք Հայաստանի ինչի վրա է, երկու բանի, ուրանի հանքեր ու մատենադարան, հիշեք խոսքս, մատենադարանը շատ կարևոր համաշխարհային նշանակություն ունեցող, մեզ այսպես կոչված գաղութացված Ռուսաստանը չէ, սովետական միության ժամանակ մատենադարան չէ, սարկած աշխարհի տարբեր տեղերից հավաքեց բերեց, տեսնում եք մեզ ոնց ա ուզում ոչնչացնի, մատենադարանը սարկում։ Հիշեք խոսքս, երկու պետություն կա, որը խնդիր է դրել մատենադարան ամբողջովին եղած Իրանով անել։ Ալևին ասելու է մտի Երևան, Երևանը քեզ մատենադարանից, որտեղ մի համար կարևոր մատենադարան է, այդ Ֆրանսիան ու մեզ Բրիտանիան է։ Սա առանձին հաղորդման թեմա է, մեկ այլ հաղորդման քննարկենք, հա, շնորհակալություն։ Կիզակետում այսօր հիշեցնեմ ռազմական փորձագետ Հայկ Նահապետյանն էր, Կիզակետի թողարկումներն ու շատ տեսանյութեր դիտելու համար առաջարկում եմ բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։ Կհանդիպենք։